Այս ամառ շահումներն անխուսափելի են աջարաբեթում։ Խաղաս լոթեր, պտտիր հաջողականիվդ և շահիր անսահմանափակ մրցանակներ։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Պարոն Միքայելյան, վերջին շրջանում խոսվում է դատական համակարգը բարեփոխելու մասին, այդ մասին բազմիցս նշել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, և դուք ինքներդ ինչպես եք պատկերացնում, ինչ ձևով կարելի է առողջացնել դատաիրավական համակարգը, արդյոք ի վերջո 5 բարեվարկություն պետք է իրականացնեն դատավորների շրջանում, դուք ինքներդ որպես դատավոր ինչպես եք պատկերացնում, պետք է ձեր շրջանում այդ 5-ը լինի։ Կոնկրետ եթե խոսքը վերաբերում է 5-ին, 5-ը դա զուտ մեկ էլեմենտ է, մեկ տար է ընդհանուր բարեփոխման ողջ գործընթացի մեջ, և այս առումով ես ավելի կնախընտրեի նախապես ընդհանրապես բարեփոխման հետ կապված կարողանայինք մեր համար բացահայտել, որոնք են գլխավոր, են կարևոր և ելակետային խնդիրները, որոնք այսօր ծառացած են մեր հանրության և մասնավորապես դատական իշխանության առաջ։ Ես ամենայն դեպս գոնե երկու կարևոր խնդիրներ, խնդրահարույց իրավիճակներ եմ տեսնում, որ այսօր ծառացված է դատական իշխանության և հանրության միջավայրում։ Դա առաջին հերթին հանրային վստահության հետ կապված խնդիրն է, ինչը որ դուք լավ գիտեք, որ այսօր տարբեր հարթակներից մշտապես հնչում են, որ հասարակության մոտ հանրային վստահության պակաս գոյություն ունի, և ինձ համար շատ ավելի, գիտեք, ավելի էական է, որպեսզի մենք կարողանանք մեր համար բացահայտենք այն կոպիտ ասած անատոմիան, այն ներքին խնդիրները կամ այն ամբողջ բաղադրատարերը, որոնք կարող են հիմք հանդիսանալ, որպեսզի նման իրավիճակ առաջ գա, այսինքն հանրային վստահության պակաս գա։ Ինձ համար ասեմ, ես մինչև ձեր գալիս ես փորձեցի ինչ-որ վիճակագրական տվյալներ ինձ համար բացահայտեմ, և հետաքրքիր մի իրավիճակ պարզեցի, որ տարվա կտրվածքով դատարաններ դիմող անձանց քանակը ընդհանուր բնակության կազմը մոտավորապես, որքան է զարմանալի, 5-6%-ը։ Եվ եթե մենք գնանք հետևյալ կերպ մտածենք, որ եթե 5-6%-ի կեսը, եթե քանի որ դատարան են գալիս, մի մասը գող կմնա, մի մասը դժգոհ կմնա, ապա ստացվում է, որ մոտավորապես տարվա կտրվածքով 2-3% են, որոնք դատական իշխանության ծառայություններից են օգտվում և արդյունքում դժգոհ են մնում, քանի որ ի վնաս իրանց է լինում։ Հիմա եթե նույնիսկ ձեզ էլ հարցնեմ, ասեմ, արդյոք դուք դատարանի նկատմամբ վստահություն ունեք, թե չէ, դուք կամ պետք է, եթե դատարանների հետ առնչվել եք, կամ պետք է, ու ի վնաս ձեզ է եթե եղել, կամ պետք է ասեք ոչ, վստահություն չունեմ, իսկ եթե ընդհանրապես չեք առնչվել, բոլոր դեպքերում դուք չեք ասի վստահությունն եմ, որտեղ կա հասարակական պատկերացում կա, և ես սա ինչի հետ եմ կապվում, կապվում եմ հետևյալի հետ, որ որպեսի հասարակության անդամը դատարանի նկատմամբ վստահություն ունենա, իսկ ինչ ենք հասկանում վստահություն ասելով, եկեք դա պարզենք, վստահություն ասելով պետք է, որ մենք ըմբռնենք հետևյալը, հասկանանք հետևյալը, լինի համոզմունք, որ եթե կողմը գնաց դատարան, ապա նա ուրեմն պարտադիր կարգով օրենքի պահանջներից ելնելով կկարողանա իրավունքների պաշտպանությանը դիմել, և միևնույն ժամանակ միայն սա չի, նաև այն անձը, որը իրավախախտում է կատարել, նա վստահ լինի, որ անկախ իր սոցիալական կամ ֆինանսական մակարդակից, եթե այդ խախտումը մտավ դատարան, ապա ինքը չի կարողանա որևէ կերպ խուսափել։ Ահա այս պահն է, որ ժողովրդի մոտ այս ընկալունակությունը, այսինքն այս համոզմունքը կարծես թե նվազ մակարդակի վրա է գտնում, իսկ ինչով դա կարող է լինել, ասենք ինչի համար պետք է մարդկանց մոտ նման պատկերացում լինի, նման համոզմունք լինի, որ եթե դատարան է գնալու, ապա դատարանը միանշանակ կարգով չի պահպանի, չի պաշտպանի իր օրինական շահերն ու իրավունքները։ Գիտեք, հենց այստեղ է, որ առաջա գալիս դատարանի անկախության խնդիրը, երբ որ որևէ մեկին մենք հարցնում ենք դատարանի նկատմամբ ինչի այս կարգի տրամադրվածությունն է, դե ասում է դատարանները, որ անկախ լինեն, ուրիշ բան, բայց դատարանը անկախ չէ, այսինքն այսօր երբ որ մենք խոսում ենք դատարանի անկախության մասին, այդ անկախությունը այսպես ապրիորի մի հատ իրավիճակ չի,
որովհետև դատարանը կամ պետքա ինքը անկախ լինի, այսինքն ինչ անի, ինքը իր ներքին համոզմամբ եւ եղած օրենքներով ինքը կարողանա այդ օրենքների խախտված իրավունքի պաշտպանությամբ գնալ, կամ էլ պետք է ինքը որոշակի ազդեցությունների տակ լինի, տարաբնույթ կարող են ազդեցություններ լինել։ Պարոն Միքայելյան, դուք կարծում եք, որ դատավորները այս տարիների ընթացքում գործել են լիարժեքերում պահպանելով օրենքի տառը, չէ՞ որ նույն վարչապետն է նշում, որ դատավորները շատ են նախկին իշխանության, այսինքն կամակատարներ են եղել եւ այժմ էլ գնում են նախկին տերերի մոտ, փորձում են նախաստանել։ Լսենք, լավ, եկեք այսպես անենք։ Գիտեք, վարչապետը ինքը ավելի շատ քաղաքական բնույթի երևի եզրահանգումներ է կատարել, ոչ թե իրավական բնույթի, բայց խնդիրը կանում է հետեւյալում. Անկախ նայես, թե ով ինչ գնահատական կտա, եկեք մի քիչ օբյեկտիվ նայենք խնդրին, խնդիրը հետեւյալում է կայանում։ Եթե խոսքը վերաբերում է դատարանների անկախությանը, սրա մոտ գնա, նրա մոտ գնա, դա ի՞նչ է նշանակում, ինչ որ կախվածության մասին է դա։ Իսկ երբ կարող է կախված, ինչի պետք է կախվածություն լինի։ Կախվածության հիմնական պատճառը կայանում է նրանում, որ դատավորը, չէ, ինքը վստահ չի, որ իր գործունեությունը իրականացնելու ընթացքում ինքը որոշակի ինչ-որ ճնշումների չի կարող ընդունել, ընդհանրապես ոչ միայն դատավորը։ Երբ որ մենք ասում ենք կախված ենք կամ կախված չենք, պայմանավորված է նրանով, ինչ կարգի ազդեցություններ մեր վրա կարող են ներգործել, ճիշտ է։ Հիմա ի՞նչն է հետաքրքիր։ Այս անկախության հետ կապված հարցը մշտապես է գնացել 95 թվականի սահմանադրությունը, որ ընդունվեց, 95 թվականից հետո պարբերաբար դատաիրավական բարեփոխումների մասին խոսք գնաց։ Եվ այս դատաիրավական բարեփոխումների ժամանակ եւ նախկին իշխանությունների օրոք եւս անընդհատ հայեցակարգեր այսպես մեկը մյուսից հետո ներդրվեցին եւ անընդհատ խոսում էր դատարանների անկախության մասին։ Ավելին ձեզ ասեմ, այս բարձրագույն դատական խորհուրդը, որը ստեղծվեց որպես ինստիտուտ, նախկին իշխանության օրոք ստեղծվեց, ճիշտ է, այսինքն սահմանադրության ընդունում, եւ հիմքում էլի դրվեց նույնը, որ դատարանները պետք է անկախ լինեն։ Ուրեմն ամբողջ խնդիրը ինչու՞ն է կանոն։ Այսօր դատարանների անկախությունը ուղղակիորեն պայմանավորում են, որ դատարանը կարող է անկախ լինի այն դեպքում, երբ որ որևէ ազդեցություն չունենա։ Իսկ դրանք հետևյալն են, դա միջազգային չափանիշներ գոյություն են։ Առաջին, դատարանը անկախ պետք է լինի, դատական իշխանության անկախությունը նախ եւ առաջ պայմանավորված է նրանով, թե ինչ կարգով է ինքը ձևավորվում, ինչ կադրեր են ներառվում, հասկանալի է։ Այսօրվա դրությամբ մեր այն գործիքակազմը, որով դատավոր կարող են նշանակվել, ինձ համար խիստ թերի է։ Օրինակի համար ասենք, ունենք գրավոր եւ բանավոր քննության ընթացակարգ։ Մարդիկ կան, որոնք 4-5 անգամ դիմում են եւ գրավոր ընթացակարգով բարձր գնահատականներ են ստանում, բանավոր ընթացակարգի ժամանակ դուրս են մնում։ Ավելին ձեզ ասեմ, այնտեղ ինչ որ կա նաեւ հոգեբանական տեստեր, որ ընդհանրապես տեղյակ չեն լինում, արդյոք դա ինչ եղավ, եւ այդ հոգեբանական տեստի արդյունքում սկիճակի տեղյակել չես, դրական էր, բացասական էր, որտեղ գախնի այդ փաստաթուղթադիտում, արդյունքում ստացվում է հետևյալը, որ մենք ձևավորման, դատական իշխանության ձևավորման հետ կապված խնդիր ունենք։ Երկրորդը դա դատավորների ծառայողական առաջխաղացմանն է, խրախուսմանն է վերաբերվում, որը այսօր ես եւս էլի տեսնում եմ թերի է, որովհետեւ ասեմ, դատական օրենսգրքով նախատեսված է դատավորների գործունեության գնահատում, բայց այդ չափորոշիչները, որոնցով մենք պետք է գնահատենք, պետք է դրանք լինեն ունիվերսալ, բոլորի համար նույնական, եւ դրանք պետք է, գիտեք, ոնց լինեն, բոլորի համար ընկալելի, այսինքն դատավորը այսօր պետք է իմանա, որոնք են այդ չափորոշիչները, որոնց վրա հենվելով, ուրեմն գնահատում է լինելու, որպեսի սուբյեկտիվիզմը բացառվի, որ մենք կարողանանք իրոք այն ամենալավին տանենք առաջ, իսկ որը որ լավ չի, նրա վրա աշխատենք, որ ինքը լավը դառնա։ Եվ երրորդը, կարևորագույններից, որը որ վերաբերում է դատավորների պատասխանատվությանը։ Այսօր դատական օրենսգրքում ուրեմն փոփոխություն է մտցված եւ կարգապահական պատասխանատվության հետ կապված հարցն է դրված։ Սոցիալական ցանցերը, երբ որ ուսումնասիրում ենք, տեսնում ենք հետեւյալը. ինչքան հնարավոր է պատասխանատվությունը ավելի խստացնենք, որտեղ դատավորի պատասխանատվության խստացմամբ մենք ապահովենք ինչը, օրենքների, ուրեմն իրավունքի գերակայության ապահովումը։
Ես ձեզ ասեմ, դա մտահոգություն է, այդպես չի։ Ուրեմն կան միջազգային փաստաթղթեր, իսկ այդ միջազգային փաստաթղթերը ստեղծվել են բազմաթիվ ուսումնասիրություններից, հետազոտություններից հետո միջազգային լուրջ փորձագետների կողմից։ Ես ինքս հանդիսանում եմ Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհրդի անդամ, դեռևս 2003 թվականից, ես մշտապես առնչվում եմ այդ միջավայրներում եւ այդ քննարկումներին։ Ուրեմն ձեզ ասեմ հետեւյալը. կա մի հատ կարևոր սկզբունք հաստական հանգամանքների բացահայտման, ապացույցների գնահատման եւ օրենքի կիրառման առումով դատավորը պետք է անկախ լինի։ Մեր դատավորի անկախությունը պայմանավորված է հետեւյալով, որ եթե ես մի վճիռ եմ գրում, այդ վճիռս գրելու վրա որևէ մեկը կարող է ազդի, թե չէ։ Հիմա ասեմ, անկախությունը դա է, դատավորը ուրիշ գործ չունի անելու, դատավորի գործը մենակ մի բան է, օրինական եւ ճիշտ վճիռ գրելն է։ Եվ հիմա իմ ճիշտ վճիռ գրելու վերաբերյալ որևէ մեկը կարող է անդրադարձ ունենալ, լինի ներքին հարաբերությունների մեջ, լինի արտաքին հարաբ։ Ահա այստեղ ուրեմն մենք տեսնում ենք հետևյալը. Երբ որ մենք ասում ենք, գիտես ինչ, արդարադատություն իրականացնելիս, եթե հանգարց արդարադատությունը վճիռ գրելիս, եթե դու սխալ արեցիր, ապա քո վրա պատասխանատվություն կարող է գալ կարգապահական, այստեղ մենք նրա անկախության հերն ենք անիծում։ Ինչի համար? Որովհետև ասեմ ձեզ, հսկողություն արդարադատության իրականացման նկատմամբ, ինչ կարգի հսկողություն ուզում ա լինի, լինի կարգապահական հսկողություն, լինի քրեաիրավականը լրիվ ուրիշ ոլորտ ա գնում, բայց երբ որ մենք կարգապահական հսկողություն ենք տնում արդարադատության իրականացման նկատմամբ, սա ինչ ա նշանակում, գիտեք, սա նշանակում է հետևյալը, որ եթե այսօր դու իմ ուզածս չարեցիր, վաղը քո նկատմամբ ես կարող եմ կարգապահական պատասխանատվություն կիրառել եւ ընդհուպ մինչեւ աշխատանքից ազատեմ։ Հիմա նայեք, նախկին ժամանակներում այս արդարադատության նկատմամբ կարգապահական հսկողությունը պահպանվեց որպես այդպիսին։ Վենետիկի հանձնաժողովը եկավ, միաժամանակ ասեց, որ դուք քոնե չափանիշները հստակեցրեք, որպեսզի դատավորները իմանան, որ դեպքում ինչ կարող է գա, այսինքն հեղ-հեղուկ ինչ-որ բաներով, արտահայտություններով, իրավական տերմինաբանությամբ, դուք մի ընդհանրական միջավայր ստեղծեք և ձեր ցանկությամբ որոշեք, երբ կարելի է, երբ չի կարելի կարգապահական պատասխանատվության ենթարկել։ Ինչ որ չափով փորձ արվեց ավելի հստակեցնել։ Հիմա այս նախագիծը, որ ներկայացված է, այս նախագիծը ընդհանրապես, ձեզ ասեմ, այնտեղ գնում է, ասենք, դիտավորությամբ խախտում կատարել է կամ կոպիտ ամփոփությամբ խախտում կատարել է։ Այդ կոպիտ ամփոփությունը, երբ որ բացում ենք, նայում ենք, թե որն է այդ կոպիտ ամփոփությունը, դու չես կարող տարբերես։ Անհատականացված պետք չի որևէ հարցին մոտենալ, խոսքը վերաբերում է, այստեղ մենք ունենք գործադիր իշխանության կողմից ներկայացված նախագիծ, որը քննարկման առարկա է դարձվելու նաև պրոֆեսիոնալների կողմից։ Եվ ես առիթից օգտվելով կցանկանամ նաև նախարարությանը խնդրել, հորդորել, որպեսզի այդ կարգի խնդրահարույց բաները, նախագծերը պարտադիր կարգով կոնե այն մարդկանց հետ քննարկման առարկա դարձվեն, որոնք իրենց կաշվի վրա են ամեն օր դա զգում։ Ես ձեզ ասում եմ, այսօր ընդհանուր ում որ հարցնեք, կասի գիտեք ինչքան կարելի է պատասխանատվությունը խստացնենք, որպեսզի դրանով իրենք հանկարծ անօրինական վճիռ չգրեն։ Ուրեմն անօրինական վճիռ գրելը դրանով պայմանավորված չի։ Մարդուն, եթե մենք այսօր ուզում ենք փոխենք, 25 տարեկան ենք, չէ՞, շեմը դարձրել, որը ես կարծում եմ տեխնիկապես դա քիչ հավանական է, որտեղ միայն 25 տարեկանը քիչ է, նաև 3 տարվա փորձ է այդտեղ պահանջում։ Խնդիրը կայանում է ինչում, խնդիրը կայանում է հետևյալում. մարդուն փոխելով մենք չենք կարող որևէ բան ավելի լավ ակնկալենք, եթե մեխանիզմը նույնն ենք տողում։ Հնարավոր չի, ես բազմիցս ասել եմ, որ ես ժամանակին աշխատում եմ ֆրանսիական համալսարանում, իրավունքի ամբիոնի վարիչն էի, իմ դասախոսները բոլորը անաչառ են եղել, բոլորը ուրեմն վերնաշճանի ընդունելի են եղել նաև ուսանողների կողմից, բայց նույն դասախոսի վերաբերյալ ուրիշ մեկ այլ հարթության վրա դերևս այլ մոտեցումներ ա եղել, ասացած որն է, ասացած հետևյալն ա, եկեք մենք հետևյալը անենք, մենք կարողանանք գործի դատավարական
նյութայիրավական նորմերը այն աստիճանի որակավորենք, այն աստիճանի հաղկենք, որ կապ չունենա արդեն սուբյեկտիվիզմի հետ, մարդու հետ մենք կապ չունենանք։ Եվ ես առումով ասում եմ, որ պատասխանատվությունը, կարգապահական պատասխանատվությունը պետք է բացառապես լինի վարկագծի բարևարկության հետ կապված։ Արդարադատության իրականացման նկատմամբ, եթե մենք հսկողություն ենք սահմանում, կարգապահական հսկողություն, դա ամբողջությամբ խաթարում է դատական անկախությունը։ Ես ձեզ ասեմ, մենք ինչի համար ենք ստեղծել երաստիճան դատական համակարգ։ Մարդ արարած ինքը սխալականն է, ընդունում եք դուք։ Եթե պետք է ես բոլոր դեպքեր միշտ ճիշտ դատական ակտ կայացնեմ, վերադաս դատական օղակներ արդեն անիմաստ են դառնում։ Ահա ինչի համար, կամ էլ ես ինքս ես կերպ եմ տեսնում, որ ես դատական, ես տեսնում եմ, որ ես հարցը այսպես պետք է լուծվի։ Եվ բայց գնում է վերադաս դատական օղակներ, ի վերջո Վճռաբեկ դատարանը իր վերջնական, այսպես ասած, վերդիկտն է ասում, թե որը պետք է լինի այս երկրի համար իրավան նորմի կիրառման համար ընդունելի տարբերակ։ Հիմա այս կոնտեքստում, եթե մենք ունենք դատավարական հսկողություն սխալ ուղղելու վերաբերյալ, կարգապահական պատասխանատվություն, ես ձեզ ասեմ, միջազգային փաստաթղթերը եւ Եվրոխորհրդի հետ կապված, եւ ՄԱԿ-ի հետ կապված, ուրեմն բացառիկ դեպքերում ասում, որ գղավ ֆրանսերեն ասում են, այդ վտանգավոր շատ ծանր դեպքերում, որ կարելի է արդարադատություն իրականացնել դատարանի ոչ ճիշտ վճռի դեպքում կարգապահական պատասխանատվության առաջ։ Ավելին, այսօր գնում է հետևյալը, որ Եվրոպական դատարան, մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, չէ՞, ես վերջերս Յուրի Վարդանյանի հետ կապված, ասվեց, որ 1.5 միլիոն դոլար, եվրոյի ինչ-որ պահանջ ներկայացվել, և բավարարել է դատարանը, դա, չէ, ինքը ավելի շատ է ներկայացրել, բայց բավարարել, և այսօր դատարանները փաստորեն Հայաստանի պետբյուջեից այսքան գումարել։ Ուրեմն ես ուզում եմ ասեմ հետևյալը, և չկա մեկը, որ ասի, գիտեք ինչ, ախր այդ Եվրոպական դատարանը ինչ որ ասում է, դա ասում է հետևյալի վերաբերյալ, որ այն գլխից տվյալ անձնավորության վճարելի գումարի չափը այդքան պետք է լիներ։ Եվ եթե դուք այն ժամանակ նրա գումարի չափը այդքան որոշեիք, էլ չէր հասնի ստեղ։ Այսինքն ի սկզբանե այդ գումարը պետք է վճարվեր, ոչ թե լրացիչ։ Ինչու՞ մենք, որ այսինքն ներհայաստանյան պայմաններում մարդը հասկացել է, որ չկա արդարադատություն, չի իրականացվում այնպես, ինչպես ինքը պատկերացնում է, որ պետք է լինի, եւ ստիպված է եղան դիմել մի հետ։ Չէ, ես այդպես չեմ պատկերում։ Ոչ, ուրեմն ես հենց նոր ձեզ ասեցի, երևի լավ չբացատրեցի, անկալելի չդարձավ, ոչ թե բերը դառնում, այդ բերը, ոչ թե բերը, այլ փոխհատուցում։ Իսկ այդ փոխհատուցումը պատկերացրեք, ասենք դուք ունեք ինչ որ գույք, այդ գույքը պետքա ձեզնից վերցվի, հարկադրաբար օրենքն ասել, եւ դրա տեղը ձեզ պետքա տրվի գումար, ինչ որ գումար պետքա տրվի, եւ ձեզ ինչ որ գումար որ տրվում է, իրականում այն գումարը չի տրվում, որը որ ձեզ ի սկզբանե պետքա տրվեր։ Հիմա այդ գումարը ասում են տուր, եւ այդ գումարը, որ ասում եք բեր, այն գլխից պետքա տրվեր։ Այսինքն ստեղ մենք հարստացման խնդիր չունենք, ստեղ համարժեքության խնդիր ունենք, երբ որ պետքա տրվեր։ Բայց ստեղ մի ուրիշ բան ես ձեզ ունեմ ասելու։ Երբ որ մենք դատարանի վրա ենք գնում, դատարանի վրա այստեղ մենք չպետքա գնանք ինչ պահով։ Դատարանը ինքը գումարի չափ որոշողը չի։ Կոնկրետ ես նկատում եմ այդ հարաբերությունների հետ կապված։ Ժամանակին կառավարությունը ինքը, ուրեմն, որոշում էր կայացրել եւ փորձագիտական ուրեմն մեթոդոլոգիա էր մշակել, թե այդ կարգի գույքերի վերաբերյալ ինչ կարգի մեթոդոլոգիա եւ ինչ գներ պետք է գան։ Հիմա դատարանը ինքը շուկան չի որոշում, եւ դատարանը բնականաբար փորձաքննության է ուղարկում, ու փորձաքննությունը դատարանի խնդիրն է արդյոք պահպանվել այդ մեթոդոլոգիան։ Եվ այդ մեթոդոլոգիայի արդյունքում արդյոք ես գումարն ասա, հիմա ուրիշ խնդիր, որ Եվրոպական դատարանն ասում է, որ ձեր մեթոդոլոգիան, թե չգիտեմ ինչ ինչը, դրանք իրական համարժեքությանը չեն համապատասխանել, բայց արդյոք մեր դատարանը, որը կոնկրետ արդեն օրենքներով էր սահմանափակված, ինքը կարող էր օրենքից դուրս գալ։ Ոչ, ուրեմն մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 13-րդ հոդվածը կա, որ ինքը ասում է, պետությունը ունի պոզիտիվ պարտավորություն այնպիսի իրավական գործիքակազմ ստեղծի, որպեսզի մարդու օրինական շահերն ու իրավունքները առավելագույնս պաշտպանվեն։ Բայց դա արդեն դատարանի խնդիրը չի, դա մեր օրենսդրի խնդիրն է, որ նման գործիքակազմ օրենսդրական ստեղծվի։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մենք լուրջ խնդիր ունենք նաև ձեր լրագրողների հետ, ինչի համար եմ ասում, ասում եմ հետևյալի համար, այսօր տեսեք, ստեղծել ենք մենք
բարձրագույն դատական խորհուրդ։ Բարձրագույն դատական խորհրդի հետ ինձ թվում է պետք է լրագրողական կամ հանրային միջավայրի հետ նեղ խիստ կոնտակտային շփում լինի։ Ինչ առումով, որովհետև դուք եթե չեք վստահում ինձ, ձեր չվստահելը քիչ առաջ ասացի, ոչ թե պայմանավորված է նրանով, որ դուք ինքներդ եկել եք այստեղ ու տեսել եք, որ դատարանը սխալ է, այլ ընդհանուր կարծիքը, հանրային կարծիքը տարբեր մարմիններից է ստեղծվում։ Այդ դուք գալիս եք դատարան, դատարանը վճիռը կայացնում է, չէ՞, դատական նիստն է տեղ ունենում, դատական նիստից հետո ավարտվում է դատական ակտը և ես գնում եմ։ Դրանից հետո դուք ինձ ասում եք, պարոն Միքայելյան, կարելի է այդ դատական ակտի վերաբերյալ ձեր հետ խոսել։ Ասում եմ, ոչ, չի կարելի, օրենքն է արգելում։ Իմ խոսքս իմ փաստաթուղթն է։ Եվ այդ ժամանակ դուք ում եք դիմել ու փաստաբաններին, չէ՞, ովքեր մասնակցել են։ Դա պարոն Միքայելյան, կան անձին, ովքեր դժգոհ են, բայց որևէ առնչություն չեն ունեցել դատական համակարգի հետ։ Եվ նաև այժմ Վարսաստիճան Պաշտոնյանն էլ են ասում, թե երթի վարչապետը, թե խորհրդարանական խմբակցությունները, որ իսկապես վստահությունը չկա առնվազն մի մասի նկատմամբ դատավորների, քանի որ անձը դիմելով վստահ չէ, այսինքն այդ դատավորը ի վերջո վճիռը կկայացնի այս կամ այն անձի զանգահարելով, ճնշման ներքո, թե իսկապես առաջնորդի իր խղճով։ Ես դրա համար ձեզ ասում եմ, որպեսզի հենց դա է մեխը, այդ որ ասում եք վստահություն, վստահություն կարող է առաջ գա այն դեպքում, երբ որ դատավորը լինի անկախ։ Այսինքն, եթե դուք զանգեք, դուք լինեք ամենաբարձր մարդը այս երկրում, եւ եթե դուք ինձ զանգեք, ասեք, պարոն Միքայելյան, այս ենս պտի անես, ես վստահություն ունենամ, որ եթե չանեմ, դուք ինձ ոչինչ չեք կարող անեք։ Գիտեք ինչ, ձեզ ասեմ, դատավորները, այսպես ասած, ճշմարիտ վախ վախի մտնոլորտից ելնելով են, մինչև այս որոշակի վճիռներ կան։ Ես հիմա ասեմ հետևյալը, ոչ թե վախի մտնոլորտով, երբ որ կախվածություն կա, այստեղ արդեն խնդիր է դառնում հետևյալը, բախման պահը։ Օրինակ, ամենալավ ճնշումը որն է, հենց այդ կարգապահականը, դատավորներին ինչքան հնարավոր է խեղճացնեն կարգապահական պատասխանատվության ենթարկելով, սա ճնշման մեխանիզմ է, երբ որ դու արդարադատություն իրականացնելու վրա ես դա անում։ Հիմա մեր դատավորները, եթե դուք ստատիստիկան վիճակագրությունը նայեք, կտեսնեք, որ երկար ժամանակահատված Հայաստանի Հանրապետության դատավորները ընդգծված մեծ տարբերությամբ քանակի առումով պատասխանատվության են ենթարկվել կարգապահական, քան և արևմտյան, և կենտրոնական, և արևելյան Եվրոպայի այլ պետություններում։ Ընդհուպ մինչև, գիտեք ինչ եղավ, Գրեկո այդպես խումբ կա, հակակոռուպցիոն Եվրոխորհրդի հանձնաժողով կա, որ եկավ Հայաստան, ասեց, ես ինչ եք անում, ոնց կարելի է այս աստիճանի, ուրեմն կարգապահական պատասխան, որովհետև դրա արդյունքում դատավորի նկատմամբ կախվածությունն է, քեզ պատասխանատվության ենթարկեցինք, ես արդեն ինչ եմ ասելու, ասել եմ լավ, նույն ճակատագրին ես եմ արժանանալու։ Հիմա տեսեք, պատասխանատվության ենթարկում են այն անձին, ով որ չի ենթարկվում, ճիշտ է։ Եթե դուք ենթարկվեք, ձեզ ինչի պետք է այս պատասխանատվության, ճիշտ է։ Հիմա այս պայմաններում տեսեք ինչ է ստացվում, ստացվում է հետևյալը, երբ որ գործադիրը, երբ որ վարչապետը ասեց, մենք որդեգրել ենք, քաղաքական հայտարարություն տվեց, մենք որդեգրել ենք, որ պետք է դատավորները լինեն անկախ, ես հավաստիացնում եմ ձեզ, որ ամենաշատը այդ հայտարարությունից ուրախացել են դատավորները, ես ինքս եմ ուրախացել ու բոլորս, ժամանակին ես եւս պատասխանատվության եմ ենթարկել, որովհետեւ ես գտել եմ, ասենք, իմ աշխատավոճը այնպես է եղել, որ ինչ գտնում եմ իմ գիտելիքներից տեսանկյունից ընդունելի, դա եմ անում։ Հա, բայց գիտեք ինչ, գալիս է մի հատ պահ, որ դու ինքդ էլ արդեն անընդհատ հակադրության մեջ գտնվելու պայմաններում ինչ-որտեղ հիասթափվում ես աշխատանքից, ու հիմա մենք ոգևորվեցինք, որ արդեն մենք կարող ենք անկախ, նորմալ աշխատել, ու մեկ էլ կախյալ վիճակ, այսպես ասած, ձեռնտու չեն այն դատավորները, ձեր ձեռնտու կլինի, դուք կախյալ լինեք, որևէ մեկին կլինի, ուրեմն ամենաշատը ուրախ կլինեն դատավորները, որոնք կախ, բայց ես ասեմ, անկախությունը հետի մեծ շռայլություն է պետության համար, պետության, այդ Փաշինյանը երբ որ ասեց, ես անկախություն եմ տալիս, դա գիտեք ինչ, դա նշանակում է, որ ինքը իր իշխանության մի հատ հատված ամբողջությամբ դրանից հրաժարվում է, փառքը պատիվ իրան է տառնում։ Բայց ես ուզում եմ տեսնեմ, դա իրական կյանքում որ գնում է, զարգացում է, մենակ քաղաքական հայտարարությունը քիչ է, այսօր ես տեսնում եմ ինչ, դատական օրենսգրքում մի հատ ուրիշ զարգացում է գնում,
Կարգապահական պատասխանատվությունը այնտեղ, երբ որ քոնե ասում էր ակնհայտ եւ կոպիտ, այստեղ ասում էլ ինչ ակնհայտ, մակնհայտ, այլ ինչ հետաքրքիր չի։ Եթե դիտավորությամբ հարված կամ եթե կոպիտ, այդ կոպիտ ամփոփությունն էլ չես հասկանում, կոպիտ ամփոփությունը սովորական ամփոփությունից ինչով է տարբերվում, այսինքն չպետք է լինի։ Ու ես դեզ ասեմ, այստեղ շատ կարևոր է հետեւյալը։ Իրոք, իրոք ես հավատում եմ, որ փորձ է արվում գործադիրը ցանկանում է իրոք որ անկախ դատարան ունենալ։ Ուղղակի մոտեցումը ես այդքան ընդունելի չեմ արում։ Ջահել տղային, երբ որ այստեղ բերեցինք, անունը դրեցինք, որ ինքը բան է, ավելի ազատ է, ավելի մաքուր է, այս այն այդպես չի, մեքենան պետք է փոխել։ Հին Մերսեդեսով մեծ արագություն չես տանի, ճիշտ է։ Այսինքն իմ ասածը հետևյալն է. կան գործիքա կազմեր, որոնք, այսինքն դատավարական նորմերի մեջ մենք լուրջ թերացումներ ենք տեսնում, որոնք, այսինքն մենք փոխենք այն գործիքները, ոնց որ ասենք մեքենա բանը, չէ՞, մեքենա սարկող մարդիկ, արեստավորը իր գործիքը միշտ վերանորոգ նոր գործիքներ են առնում, որ ավելի լավ սարկեն, ապրանքը ավելի լավ լինի։ Հիմա մենք փողած գործիքակազմը ասում ենք, գիտես ինչ, արի բժիշկին փոխենք։ Բժիշկին որ փոխեցիր, արտասահմանից բերեցիր ամենալավ բժիշկին, բայց ինքը երբ որ Հայաստանի ասենք են տեղական գործիքներով, տեղական բժշկական գործիքներով աշխատեց, ինչ պետք է անի, նույնը չպետք է անի։ Այսինքն մեր խնդիրը այսօր, տեսեք, անկախության հետ կապված, ես այսօր լուրջ մտավախությունն եմ կապված այս կարգապահականի հետ։ Եվ երկրորդ, որը որ վերաբերվում է բանին, դատավորների նշանակմանը, դատավորների առաջ խաղացմանը, ի վերջո սոցիալական ապահովմանը։ Այսինքն անկախությունը վերաբերում առաջինը դատավորի նշանակմանը, դատավորի առաջ խաղացմանը, դատավորի կարգապահական խնդրին եւ վերջապես սոցիալական երաշխիքներին։ Հիմա սա ամենը թողած մենք գնում ենք հետեւյալին, ասում ենք եկեք սրանց անենք, բայց ես ինչ կանով եմ երաշխավորված, որ այն միսին բերեցինք, ինչ ախր ես էլ որ եկել ա, նույն ձեւի ա եկել, այնպես չի, որ ինչքան վատն են քթել, այդ վատին բերել են ըստեղ, հենց այդ մարդիկ են հիմնականը պայքարել այն ժամանակ, ու այդ մարդկանց մեծ մասը պատասխանատվության է ենթարկվել։ Ամենտեղ էլ, որ ասում եք, գյուղ չկա, որ ինչ չլինի, շուն չլինի, հնարավոր է, ինչ որ դեմ չեմ, դրանք էլ ընթացքում մաղվում են, որովհետև այ մենք բարևարքության կանոնների մեջ ավելի խստացում դնենք, չէ՞, վարքագծի կանոնների, էթիկայի կանոնների մեջ խստացում, որտեղ կարգապահական պատասխանատվությունն արդեն ինքը ասում է, կարգապահությանը հետ պետք է գործ ունենանք։ Սովետների ժամանակ, ձեզ ասեմ, կարող է դուք երևի չեք էլ հիշում այդ ժամանակ, այն ժամանակ հետաքրքիր մի հատ բան կար, դատախազական հսկողություն կար դատարանի նկատմամբ։ Այդ դատախազությունը ուներ 5 ֆունկցիա, մեկն էլ կոչվում էր հսկողություն դատարանների նկատմամբ, օրինականություն, ու ի՞նչ էին անում։ Դատարանները գալիս են դատարան, քաղաքացիական գործերով էլ, բացի քրեականից, եւ իրենք նայում են դատավորը ճիշտ է թե չէ։ Մենք փառք ու պատիվ էլ այն ժամանակ, որ 90-ականներին, երբ որ վերացվեց այդ ռեժիմը, ամենաառաջինը եղավ դատախազական հսկողությունը դատարանից անել, որ դատարանը անկախ լինի։ Այն ժամանակ, որ դատախազը մտնում էր դատարան, դատավորը ոտքի էր կանգնում։ Հիմա մենք դրանից դուրս եկանք, հիմա էլ եկել են կարգապահական պատասխանատվությունը արդարադատության նկատմամբ պետք է լինի բացառիկ դեպքերում։ Սա է անկախության, անկախություն եք ուզում, ուրեմն սա պետք է արվի։ Անկախություն, եթե մենք ուզում ենք, կարգապահական հսկողությունը պետք է վերաբերվի բացառապես անկախությանը։ Ամբողջ Եվրոպան այդպես է անում։ Իմ կարծիքով պետք է մի փոքր դատավորների նկատմամբ արդեն փոխենք մեր վերաբերմունքը, որտեղ այդ մարդիկ, դուք չեք պատկերացնում, ինչ ահռելի ծանրաբեռնվածությամբ են աշխատում։ Եվ բացի դրանից թուքումորն էլ հենց կողքից անընդհատ, ձեզ ասեմ, չկա տես մի երկիր, որտեղ դատարանին սիրեն։ դատարանը սիրելու բան չի, ինքը ռեպրեսիվ ապարատն է, տվյալ պետության, ուրեմն ամենա, այսպես ասած, ամենա ռեպրեսիվ, ամենա անցանկալի միջավայրը դա դատարանն է, բայց առանց դատարանի պետությունը չի կայանում։
Այսինքն ուզում եմ ասեմ, որևէ երկրում քաղաքացին ինքը չի սիրում դատարան, բայց հարգում է դատարանը։ Պարոն Միքայելյան, եթե խնդիրն այն է, որ այլ երկրներում շատերս գիտենք, որ մարդը դիմելով ինքը վստահ է, որ ցանկացած պարագայում, այսինքն արդար վճիռը լինելու, անկախ նրանից թե վճիռն ինչպեսին կլինի։ Եվ այս առումով վստահ են, որ եթե լինի շատ բարձրաստիճան պաշտոնյա, տվյալ գործով անցնող, թե լինի հասարակ քաղաքացի, միևնույնն է, այսինքն հավասար է այս բանը։ Հապրեք, ես դրա համար ինչ եմ ասում ձեզ։ Խնդիրը այո, այո, եւ դրա համար անձանց փոխելով որևէ բան չեք փոխի։ Դրա համար եթե մենք այսօր տեսնում ենք, որ օրենսդրության մեջ մենք ունենք բացեր, որ կարող է ինչ-որ մի հատ պաշտոնյա կամ չգիտեմ իշխանավոր իր իշխանական լծակները օգտագործելով ինչ-որ բանի հասնի, որը ես այսօր ասում եմ, որ այսօրվա դրությամբ բացառված է, այսօրվա դրությամբ բացառված է ինչի համար, որտեղ իրոք այսօրվա դրությամբ մենք այդ անկախությունը այս պահին կոնե ունենք։ Այս պահին ես ինչքան ժամանակ աշխատում եմ, որևէ կերպ որևէ մեկը իմ աշխատանքին չի միջամտում ու ես հանգիստ իմ, բայց ես ուզում եմ ասեմ, որ միայն դա քիչ է, պետք է կարողանանք գործիքակազմը փոխել, այսինքն պետք է այսպես անենք, որ մարդը վստահ լինի, որ իր ամուսինը դատավոր կլինի, իր հարազատը դատավոր կլինի ու եթե ինքը դիմի այդ մարդուն, միևնույն է ինքը ուզի էլ չկարողանա օգնել։ Այդ դրա համար մենք ոչ թե պետք է մարդկանց վրա մտածենք, այս մարդուն փոխենք այն մարդով, այլ մենք պետք է նայենք, որն է այն բացը, իմիջիայլոց ես ձեզ ասեմ, ընդհանրապես սովորություն կա, որ այս երկրի այս ինչը վերցնենք, այն երկրի, այդպես պետք չի աչքերափակ գուրորեն վերցնել, որտև այդ երկրները շատ չգիտես, այդ որ այդ վեթինգը, որ վերցրեց Ալբանիան, հիմա կրակն անգե դրա ձեռը, այսինքն մեր խնդիրը ոչ թե նայա զտել, ինչը զտենք, զտելուց հետո ինչ ենք բերելու, գիտենք, կամ այդ որ զտում ենք, ինչի հիմա վրա ենք զտում, զտելու փոխարեն եկեք գործիքակազմը զտենք, մաքրենք այն ժանգոտած բաները, որ կան, ժանգոտած անիվները կամ ժանգոտած մյուս մասերը գործիքների, դրանք հաղկենք, դրանք ուղենք, իսկ այսօր իրոք կարող ենք անել, մենք կարող ենք հասնել նրան, որ դատավարական նորմերի համապատասխան փոփոխություններով հասնենք նվազագույնի, որ հանգարց կարող է ինչ-որ սխալ վճիր կայացվի, իսկ այդ սխալ վճիրները արդեն երաստիճան համակարգում դա արդեն ինքը կուղվի։ Ուղղակի ստեղ ես էլի եմ ասում, հիմա շեշտը գնում է եվրոպական դատարանի հետ կապված, եվրոպական դատարանի վճիռով պայմանավորվի դատավորի կարգապահական, այդ չի կարելի, դատավորի կարգապահական պատասխանատվությունը։ Նայեք ասեմ ձեզ, ես ինքս գտնում եմ, որ այս վեճը այսպես պետք է լուծվի, որևէ մեկը իրավունք չունի ասի, ինչի ես դու այդպես գտնում, երբ որ ես դա հիմնավորում եմ, ես տալիս եմ իմ մեկնաբանությունը, ուրիշ բան, եթե դուք իմ մեկնաբանության հետ համաձայն չեք, և կտնում եք վերադարձության, որ չէ, Միքայելյանի մեկնաբանությունը ճիշտ չի, սա է ավելի ճիշտ, բայց երբ որ ես իմ տալիս եմ իմ հիմնավորումը, սա իմ ազատությունն է, չէ, ներքին ազատությունն է, պրոֆեսիոնալ ազատության հետ է կապված, դուք դա իրավունք չունեք պատասխանատվության առարկա դարձնեք, նույնը վերաբերում է մի եվրոպական դատարանին, մարդու իրավունքների եվրոպական դատարան, ձեզ մի հատ, դուք հիշում եք Պերիչեկի գործը, հիշում եք թե չէ, չեք հիշում, ինչի վերաբերյալ էր, Շվեյցարիայի հետ կապված, Շվեյցարիան ընդեմ Պերիչեկ ընդեմ Շվեյցարիա, այդ թուրք ինչ որ քաղաքական գործիչ էր, որը Շվեյցարիայում ասել էր, չի եղել գենոցիդ, հայկական գենոցիդ, իսկ Շվեյցարիան էլ ինքը ընդունել էր քրեական օրենք, որ ով նման բան ասի, ինքը քրեական հետապնդման, ու իրան հետապնդման, ու այդ մարդը գնաց մտավ եվրոպական դատարան արդյունքում, եվրոպական դատարան մտավ, մեր Հայաստանն էլ մասնակցեց, նույնիսկ ինչ որ դերասան մարդու կին էր, կին չեմ հիշում, փաստաբան ճանաչված, դրան էլ էին ներգրավել, այո, հայ, բայց արդյունքում ինչ եղավ, եվրոպական դատարանը ի վնաս մեզ դատական ակտ կայացրեք, ու ես չեմ ընդունում, որ ինքը ճիշտ դատական ակտ է, շատ անընդունելի դատական ակտ էր, հիմա ինչ ասենք եվրոպական դատարանը, ու ոչ, եվրոպական դատարանը ինքը շատ դեպքերում ես նկատում եմ քաղաքական կոնկրետ այդ դեպքում ինքը ունեցել, ես չեմ ուզում ավելի ընդարձակվեմ այստեղ, բայց իմ որպես պրոֆեսիոնալի մոտեցումը նայա եղել, որ եվրոպական դատարանի գնահատականը ճիշտ չի, ասածս որն է, կուրորեն վերցնենք ասենք, քանի որ եվրոպական դատարանը բեկանելա նշանակումա կարգավ, չէ, կոնկրետ
տվյալ պետությունը տվյալ ժամանակահատվածում համապատասխան իրավակարգավորում ասենք չունի։ Օրինակ այսօրվա դրությամբ մենք ունենք հետևյալը. Ոչ գույքային պատասխան բանը, ոչ նյութական վնասը, ասում մարդու հոգեկան եւ ֆիզիկական տառապանքը, տառապանքի մասին, ու տառապանքի տակը տալիս է, թե որն է տառապանքը, բայց եթե այսօր մի մարդ իր կնոջը պարբերաբար խոշտանգի եւ գա քաղաքացիական դատարան մտնի, մենք դեռևս այդ գործիքակազմը քաղաքացիական իրավական չունենք, որ այդ հատուցումը ոնց անենք։ Հիմա այդ նույն մարդը, որ գնաց վաղը եվրոպական դատարան, եվրոպական դատարանը մեզ կպատճի, կասի ինչի դուք, բայց այդտեղ դատարանը ինչ կապ ունի։ Հասկանում եք, ուզում եմ ասեմ, կուրորեն վերցնել եւ եվրոպական դատարանի ակտը ընդունել հիմք, որպեսզի դատավորի նկատմամբ կարգապահական պատասխանը, այսօրվա դրությամբ փաստաբանները, դատախազները, բոլորը դրսի իրավաբանները գնում են նրան, որ այո, արդարադատության նկատմամբ խիստ հսկողություն պետք է սահմանվի։ Եթե դա անեք, ես ձեզ ասում եմ, անկախություն դուք չեք ունենա։ Արեք, բայց եթե դուք ուզում եք անկախություն, այ եթե դուք ուզում եք, որ վստահ լինեք, որ գաք դատարան, ձեր դատակը, ձեր օրինական շահերը, իրավունքները կպաշտպանվեն, ուրեմն ես երկար փորձառություն ունեմ, 30 տարուց ավել ես համակարգում եմ աշխատել ու նաև միջազգային կառույցներում, պատահական չի, երբ որ ասում եմ, որ արդարադատության իրականացման նկատմամբ կարգապահական պատասխանատվությունը բացառիկ դեպքերում, այդ պատահական չի արված, ամբողջ Եվրոպան այդպես է աշխատում, հակառակ դեպքում էսրան կանենք, նրան կդնենք, բայց ով որ եկավ, ինքը ինչ է անելու, վերջում ով է գալու, ով է մնալու, դրա համար ես այսպես եմ գտնում, ուզում ենք անկախություն, թե չենք ուզում, եթե ուզում ենք, ուրեմն պետք է հաշվի առնել իմ ասածը, եթե չենք ուզում, ուրեմն իզուր տեղ էլ զարգացումներ չտանք, ինչ ասեմ։ Պարոն Միքայելյան, կարծիքի հնչյուն նաև, որ նոր պայմաններում դատավորները, որոնք ըստ էության տեսականության սովոր են եղել այս կամ այն անձի թերադրանքով ճշունեի ներքո որոշումներ կայացնելու, գուցե եւ նրանց մի մասը արդեն փոխվի եւ նոր պայմաններում կարողանա աշխատել այս կնոր իրավիճակում։ Ուրեմն նման սովորություն չի կարող լինել, ես էլ եմ կրկնում, ոչ թե անձը սովորա լինում, որ իրան թելադրեն, այլ ինքը ստիպված է լինում այդ թելադրանքին հետևի, բայց եվ ոտ այդ մի բանա սովոր լինելը, մի բանա ստիպված լինելը, ես չեմ պատկերացնում մի մարդ, որ ինքը սովոր լինի, որ ինքը մշտապես խոշտանգվի, դա սովորությունը, ես չգիտեմ, էդի մազոխիզմը ինչա, բայց ես դեզ ասեմ, եթե կան ինչ-որ բացառիկ դեպքեր, որոնք անոմալ վիճակներ են, դա ուրիշ բան, բայց ընդհանուր միջավայրի վերաբերյալ մենք ասենք, գիտեք ինչ, այս մարդիկ սովորային նախկին ռեժիմում, նախկին իշխանության ձևաչափով աշխատել, ուրեմն մենք աշխատել ենք պետության համար, այդ ձևաչափը որոշել է ուրեմն պետությունը, հիմա այդ ձևաչափի մեջ մենք բարեփոխություններ ենք մտցնում, ու այդ բարեփոխությունների մեջ ես ձեզ էլի եմ կրկնում, առաջին մարդիկ, որոնք ողջունում են, դրանք դատավորներն են, դրսի մարդը ոչ ոք այդ կերպ չի պատկերացնում, ոնց որ դատավորը կպատկերացնի, ես էլի եմ կրկնում, յուրաքանչյուր մարդ իր ներքին բնազդային, իր ներքին ենթագիտակցական ձգտումն է, որ ինքը լինի ազատ, ու ամենալավը, երբ որ մարդ իր աշխատանքի մեջ էլ է ազատ, երբ որ մարդը իր աշխատանքի մեջ ազատ չի լինում, երկու զարգացում կա, կամ ինքը բախվում է, կամ իրեն ճնշում են, կամ էլ ինքը հեռացում է տեղից, հիմա մեր պարագայում եթե ասեցի, բազմաթիվ են այն մարդիկ, եթե ստատիստիկան նայեք, բախվել են, խո բանը, այն ինչ Պարքև Օհանյանի մասին են ասում, որ հեռացվեց, հեռացվեց էլի կարգապահականով է, հիմա այս մարդիկ չհեռացվեցին, բայց այս մարդիկ էլ նկատողություն ստացան, խիստ նկատողություն ստացան, չգիտեմ ինչ ստացան, ի՞նչ տարբերություն, սա նշանակում է, որ չի եղել հլու հնազանդություն, չէ, եղել են ուրեմն կորպուսի մեջ բազմաթիվ մարդիկ, որոնք ամենայն դեպս ինչ են արել, հալած յուղի տեղ հլու հնազանդ չեն ծառայել, հասկանալի է, ու այս առումով, որ ասենք, գիտեք ինչ, մարդիկ էդրան են սովոր, հիմա նոր չկա տես բան, մենք ենք աշխատել, մենք ենք չարչարվել, մենք ենք ընդդիմացել, հիմա էլ եկել է ավելի նոր ժամանակահատված, ասում են, գիտես ինչ, այն ժամանակ ու չարչարանքդ ինչ չի հետաքրքրում, քո ընդդիմությունդ չի հետաքրքրում, դուրս արի, եղավ, էսի ինչ ասեմ, այդ պատճառաբանությամբ ամենայն դեպս պետք չի, ընդհակառակը պետք է մեր այն փորձառությունը, որ մենք ունենք, 25 տարեկան տղան, որ եկավ դատավոր, ու բաբջի ընդհանրապես, ձեզ ասեմ, գիտելիքի առումով, ուրեմն ես ողջունում եմ երիտասարդներին,
իրոք ողջունեմ։ Ես ինքս նաև 30 տարի անընդհատ դասախոս եմ, մինչև հիմա այդ մանկարարական համակարգը պահպանվում է իմ պրակտիկ գործունեության հետ։ Իսկ երբ որ եղել են իմ հետ հասակակիցներ, հետո եղել են ավելի նվազ, հիմա արդեն մատաղ սերունդ։ Ես միշտ երիտասարդության հետ եմ աշխատել ու ես միշտ ոգևորված եմ իրենցով, այսօր էլ եմ ոգևորված, մեծ մասը նաև իմ նախկին ուսանողները կամ ունկնդիրներն են եղել հիմա, բայց գիտեք ինչ, ողջունելով հանդերձ, եւ ես նաև հետեւյալը կարող եմ ասել, գիտելիքը միայն նա չի, որը որ դու ձեռք ես բերել եւ շատ լավ ես ձեռք բերել, դա դառնում է գիտելիք այն ժամանակ, երբ որ ինքդ այդ ձեռք բերած գիտելիքների արդյունքում քո սեփական գիտելիքներ ձեռք բերում, այսինքն դու քո սեփականն ես ասում, երբ որ ինչ-որ միտեղ քննարկում ա լինում, եւ ոչ թե ասում ես նա ինչ որ լավ գիտես, ինչ որ լավ սովորել ես, իսկ որպեսի դա դու քո սեփականը դառնա, դրա համար նաեւ ինչ ա պետք, ժամանակ ա պետք, փորձառություն ա պետք, ֆրանսերեն գիտեք դուք, ֆրանսերեն ասես կա savoir իմանալ, savoir faire, ուրեմն այնտեղ ինչ ա գնում, զարգացումը, ուսանողի զարգացումը հետևյալով է գնում. Եվ իմանալ կատարել։ Այսինքն տեսություն եւ պրակտիկա։ Հիմա միայն տեսությունը ունենալը շատ լավ է, բայց դրա հետ պետք է համահունչ նաեւ զարգացնել պրակտիկան։ Այս առումով այն մարդիկ, որոնք ունեն այդ փորձառությունը, այդ մարդկանց հետ կապված, եթե այդ բարեվարքության հետ կապված որևէ խնդիր չունեն, բացառապես պետք է այդ մարդկանց նկատմամբ լինել եւ սիրահոժար, եւ հարգալից, ընդհանրապես։ Եթե մենք ուզում ենք դատարան ունենալ, դատական իշխանություն ունենալ, եւ դուք որ ասում եք վստահաբար գնաք այդ դատարանը, առաջին հերթին մենք պետք է հարգենք, մենք պետք է հարգենք այն դատարանը, որը անկախ մեզանից թե ինչ կլինի, որովհետև ես չեմ կարող վճիր կայացնել եւ ձեր օգտին եւ ձեր օպերատորի օգտին, այդպես բաներ իրավիճակ չի լինում, հասկանալի է։ Եվ իմ խոսքս, իմ երևի ավարտական հավանաբար կլինի խոսքս հետեւյալը կլինի, որ ես ուղղակի խնդրում եմ առաջինը մասնագետներին, իրավաբաններին, որպեսզի նրանք ու հիմնականում փաստաբանական կորպուսին ասա վերաբերվում, ինչ որտեղ ավելի ոչ թե բարեհաճությամբ, հարգանքով վերաբերեն դատական իշխանության նկատմամբ։ Եթե մենք ինքներս չհարգենք դատական իշխանությանը, ինքներս մեզ չենք հարգում։ Պետությունը առաջին հերթին հենց այդ հարգանքի, ոչ թե հանդուրժողականության մասին չի խոսք, ես հանդուրժել չեմ ուզում, բայց հարգել ուզում եմ։ Եթե կա ճիշտ առողջ քննադատություն, դա էլ եմ ընդունում, բայց մեր կապարանոց զուտ նրա համար, որ ինչ-որ մեկին հաճոյա խոսել, ինչ-որ մեկի համար հաճելի լինել, դա անընդունելի է, ու պետք չի դա անել քավության նոխազ դնելով դատական իշխանությունը։